Հիմա ինչ են ուզում։ Ուզում են, որ Գարեգին ուզուրպատորի խումբը մնա։ Այդ մնա, դա էլ նշանակում է մեր եկեղեցին աշխարհում է, համաշխարհային կառույց է, չէ՞։ Իր ամեն ինչով ծառայում է Ռուսաստանի շահերի համար սպասարկման։ Հազար հարցեր կան, չեմ ուզում ասել։ Դա ձրի մի բան է, Ռուսաստանը տասնյակ տարիներ ստանում, ստանում է։ Հեչ չէ աշխարհից ինֆորմացիա, չէ՞։ Այդ կուզի բաց թողի, չի ուզի։ Դրա համար էստեղ ասեմ, հա, ձեռներդ հեռու Հայաստանյաց առաքելական սուրբ միաբնակ եկեղեցուց, մեր եկեղեցուց։ Զբաղվեք ձեր պրավոսլավ ուղղափառ եւ ուղղափառ։ Ուղղափառ որ ասում են, գիտեն նման են, պրավոսլավ է, մի թարգմանեք, ես առաջարկում եմ մի թարգմանեք, պրավոսլավ է։ Ոնց որ հույներ օրթոդոքս են, չէ՞, որ այդ բառերը բան են անում, լավ չի հասկացվում։ Ուզում եմ ասել, որ հիմա, բայց դրանք էլ բան չունեն, ինչ է։ Նա ուզում է Հայաստանում քաոս։ Եթե մտածում եք, որ նախընտրական շրջան է հիմա, պարոն շրջան։ Դե քաոս է ուզում են, քաոսը շատ հեշտ է կառավարել։ Գիտեք, ես ընկեր ունեմ, որ փիլիսոփայությունից դոկտորական գրեց քաոսի մասին։ Քաոսը փիլիսոփայական կատեգորիա է ինչ-որ հիմա կառավարել։ Իրենք դա են ուզում, որտեղ դժվար է հավատալ, որ Հայաստանում կարող է ռևանշիզմը հաղթել։